Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Ղազարյան, դուք մեզ հետ զրույցում ասացիք, որ չեք սպասի, որ Հակոբ Արշակյանը Ռուբինյանի օրինակին կհետևի և ձեզ կընդունի։ Սա ինչով եք դուք պայմանավորում։ Փաստորեն հետևեց պարոն Ռուբինյանի օրինակին և կատարեց ենթադրյալ հանցագործություն։ Մենք լսեցինք բոլորս միասին Ազգային ժողովի պատասխանատու աշխատակցի հայտարարությունը, որ փոխանցեց պարոն Հակոբ Արշակյանի կարծիքը, որ Հակոբ Արշակյանը չի ցանկանում ընդունելության արժանացնել Էդգար Ղազարյանին, ընդ որում ընդգծելով քաղաքական գործիչ Էդգար Ղազարյանին, այսինքն օրենքում, քրեական օրենսգրքում, ի դեպ, խտրականության դրսևորումը հենց առանձնացնում է նաև քաղաքական կամ այլ հայացքների համար խտրական վերաբերմունքի դրսևորում, որևէ այլ պատճառ չէ։ Սպասելի չէ ձեր համար։ Չէ, ճիշտ ասած, ես մտածում եմ, որ հանրային ծառայողները, ովքեր պետական պաշտոն են զբաղեցնում, պարտավոր են կատարել իրենց պարտականությունները, բարեխղճություն ցուցաբերել և կազմակերպել այն ընդունելությունը, որոնք որ իրենք են հայտարարել։ Ես դա եմ սպասում մեր բոլոր հանրային ծառայողներից, այդ թվում Հակոբ Արշակյանից։ Իսկ եթե նրանք հերթական անգամ փորձում են դրսևորել պարզապես հանցագործի վարքագիծ, կարծում եմ, որ ազգային հեշտացրեց ուղղակի, կարծում եմ, գլխավոր դատախազի գործը, որովհետև ես անպայման երկուշաբթի օր առավոտյան, եթե այսօր չհասցնեմ, հաղորդում կտամ հանցագործության մասին նաև պարոն Արշակյանի համար, և եթե դատախազը միջնորդությամբ գա Ազգային ժողով անձեռնմխելիությունից զրկելու համար, մեկ այցով նա միջնորդություն կներկայացնի երկու պատգամավորների համար։